Թուրքիայի ռազմաօդային ուժերի մարտական F-16 ինքնաթիռները մասնակցում են Իրանի սահմանների մոտ թուրք-ադրբեջանական համատեղ զորավարժություններին։ Թուրքիայի պաշտպանության նախարարությունը կադրեր է հրապարակել, հայտնում է Թուրանը։ Զորավարժությունների ընթացքին հետևելու համար Ադրբեջանը ժամանել Թուրքիայի զինված ուժերի ողջ հրամանատարությունը։ Պաշտպանության նախարար Հուլուսի Աքարի հետ ժամանել են գլխավոր շտաբի պետ Յաշար Գյուլերը, ցամաքային զորքերի հրամանատար Մուսա Ավսևերը, ռազմաօդային ուժերի հրամանատար Աթիլա Գյուլանը, ռազմածովային ուժերի հրամանատար Էրջումեն Թաթիլոգլուն և այլ զինվորականներ։ Թուրքական պատվիրակության և Ադրբեջանի պաշտպանության նախարարության ղեկավարության բանակցությունների ընթացքում մտքերի փոխանակությունը տեղի ունեցել արդիական հարցերի շուրջ։ Քննարկվել են ռազմական և ռազմատեխնիկական ոլորտներում երկկողմ համագործակցության հետագա զարգացման հեռանկարները, ինչպես նաև տարածաշրջանային անվտանգության հարցեր։ Շարունակվող եղբայրական բռունցք համատեղ զորավարժությունների ընթացքում ադրբեջանցի և թուրք զինվորականները գիշերը և սահմանապակ տեսանելիության պայմաններում կատարել են տարբեր առաջադրանքներ։ Այս փուլում ոչնչացվել է կեղծ հակառակորդի տեխնիկան և կենդանի ուժ, ասվում է հաղորդագրության մեջ։ Թուրքիայի և Ադրբեջանի զինված ուժերի հրամանատարությունը ժամանել է զորավարժությունների անցկացման շրջան, հետևելու նրանց առաջընթացին։ Հիշեցնենք, որ զորավարժություններն ընդառնում են Իրանի սահմանագից Աստարայի, Իմիշլիի և Ջաբրայելի շրջաններում։